Բայց ես հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք իրավական ՈՒՀԿ-ի համահիմնադիր, իրավապաշտպան Արցախի նախկին ՄԻՊ Ռուբեն Մելիքյանին։ Բայց ես պարոն Մելիքյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Մելիքյան, զրույցը նախ սկսենք Սահմանադրական Հանրաքվեն չեղարկելու հետ կապված 3 ազգային ժողովում 83 կողմ ձայնով ընդունվեց առաջին ընթերցման նախագիծը, ինչ իրավական հետևանքներով է այն հղի։ Առաջին հերթին մենք պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը։ Սա ոչ թե վերաբերում է այս պահին գործող հանրաքվեն չեղարկելուն, այլ հանրաքվեն չեղարկելու իրավունք վերապահելուն ազգային ժողովին։ Սա է նախագիծը։ Դրա հետ մեկտեղ իմ քայլը, խմբակցությունը, ես այս տերմինը օգտագործեմ ներողություն խնդրելով, սղացրել է նաև մեկ այլ այդ նույն փաթեթի մեջ կարգավորում, համաձայն որի, եթե սահմանադրական դատարանը քննարկում է սահմանադրական փոփոխության սահմանադրականության հարց, ապա պետք է ոչ թե սահմանադրությունը ամբողջության մեջ դիտի, այլ պետք է դիտի բացառապես սահմանադրության անփոփոխ հոդվածները, խոսքը վերաբերում է առաջին, երկրորդ, երրորդ եւ այլ առաջին մի քանի հոդվածներին։ Ինչ իրավական հետևանքներ սա կարող է ունենալ։ Սա հերթական հակասահմանադրական նախաձեռնությունն է, որ իմ քայլը, խմբակցությունը դրսևորել է, այնքան պարզ է հակասությունը սահմանադրության հետ, որ երեկ նաև, եթե հիշում եք, շատ հետաքրքիր բանավեճ տեղի ունեցավ մասնավորապես Պարգավաճ Հայաստան խմբակցության հայտնի ներկայացուցիչ Տիկին Զորաբյանի միջև, որ ասեց նույն, եւ շատ ճիշտ ասեց, որ նույն տրամաբանությամբ կարող եք հունիս ամիսը չեղարկել, դուք իրավունք չունեք չեղարկել հանրաքվեն, որովհետեւ ազգային ժողովի լիազորությունները սահմանված են բացառապես սահմանադրությամբ, այնտեղ չկա ոչ հանրաքվեն չեղարկելու լիազորություն, ոչ էլ օրինակ հունիս ամիսը չեղարկելու լիազորություն։ Եվ իրականում իրավաբանորեն նրանք նույն բաներն են։ Դու չունես այդ լիազորությունը։ Սա իշխանության մեծ հաշվով ուզուրպացիա է, այսինքն օրենսդիր իշխանությունը ինքն իրեն վերապահում է այս օրենքի նախագծով, ինքն իրեն վերապահում է լիազորություն, որի համար սահմանադրությամբ լիազորված չի։ Եվ ոչ էլ կարող են ժողովրդի անունից խոսել իրականում, որովհետև իրանք անում են մի բան, որը հենց անմիջական ժողովրդավարության, ժողովրդի իրավունքը վնասով է։ Նշանակել եք հանրաքվե, պետք է մինչև վերջ գնաք։ Սա է միջազգային ստանդարտը։ Այսքանը։ Պարոն Մելիքյան, մի հետ խորհրդատվական կարծիքը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ կապած շարունակում է հակադիր մեկնաբանությունների առարկա դառնալ։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմը շարունակում է պնդել, որ Ստրասբուրգի դատարանը հիմնավորել է այն, ինչի մասին իրենք խոսում էին, իսկ գլխավոր դատախազությունը հանդես եկավ ծավալուն հայտարարությամբ, որն նշելով, որ իրականում Ստրասբուրգի դատարանը հիմնավորել է, որ քրեական հետապնդում պետք է իրականացվի։ Այդ ձեր վերլուծությունը, ձեր գնահատականը իրականում ինչի մասին էր խոսքը։ Ես կուզեի մի փոքր կանգնել այս փաստաթղթի իրավական նշանակության վրա, ինչ երենից ներկայացնում այս փաստաթուղթը։ 16-րդ արձանագրություն կոչվածը այն ժամանակ է ընդունվել, երբ, այսինքն ստորագրվել, իդեպ, երբ որ Հայաստանի Հանրապետությունն էր Եվրոպայի խորհրդում նախագահող պետությունը։ Մենք ակտիվորեն եղել ենք այս արձանագրության ընդունման, վավերացման առաջին դիրքերում։ Ինչի համար է առհասարակ 16-րդ արձանագրությունը, որ ահա Հայաստանի վերաբերյալ, Հայաստանի մասով երկրորդ անգամ պատմության մեջ կիրառվում է, առաջին անգամ ֆրանսիական օրինակով։ Այս արձանագրությունը երկխոսության համար է Եվրոպական դատարանի և ազգային բարձր դատարանների։ Այս արձանագրությունը այն բանի համար է, որպեսզի ազգային դատարանները ավելի վաղ փուլերում կարողանան կիրառել Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը, Եվրոպական դատարանի իրավաբանությունը, այն չափանիշները, որոնք մշակվում են Եվրոպական դատարանում։ Սա մի կողմից, մյուս կողմից, որ Եվրոպական դատարանը ավելի վաղ փուլերում կարողանա տեղեկանալ այն հնարավոր լուրջ խնդիրների մասին, որ տեղի են ունենում ազգային պետություններում, և կարողանա ավելի վաղ փուլերում որոշակի ուղղորդում տալ, որպեսզի խախտումները կանխարգելվեն, այլ ոչ թե խախտումը տեղի ունենա տարիներ հետո նոր լրացվի։ Սա է այս արձանագրության տրամաբանությունը, այսինքն ակնկալել, որ Եվրոպական դատարանը այս խորհրդատվական կարծիքով ուղիղ ասելու էր, որ կոնկրետ երկրորդ նախագահը պետք է ազատ արձակվի, նրա նկատմամբ պետք է դադարեցվի քրեական հետապնդումը, կամ հակառակը, որ երկրորդ նախագահը պետք է մնա կալանքի տակ, կամ
նրա նկատմամբ քրեական հետապնդումը որևէ խնդիր չի պարունակում, դա ի սկզբանե պարզել, որ այդպիսի արդյունք լինել չէր կարող։ Այստեղ եվրոպական դատարանից սահմանադրական դատարանը հայցում էր չափանիշներ։ Ինչ չափանիշների հիման վրա կարող եմ ես այս հարցը քննել։ Եվ ես ասեմ, որ շատ հետաքրքիր որոշում էր եվրոպական դատարանը։ Նա ավելին, այն շատ լուրջ կիրառականություն կարող ունենալ ոչ միայն մեր գործով, այլ ամբողջ 40 բոլոր 47 երկրների նկատմամբ, որովհետև շատ կարևոր խնդրի անդրադառնում, կարելի ասել նաև որոշ խնդիրների անդրադառնում է առաջին անգամ և կարևոր ուղղություններ է տալիս սահմանադրական դատարանին։ Ինչ նշանակություն ունեն այս ուղղությունները, մասնագիտական է, շատ երկար կարելի է խոսել, շատ կարճ փորձեմ ասել, որևէ բան այդ որոշման մեջ ես չտեսա, որը ուղիղ հիմնավորեր մեղադրանքի կողմի որևէ փաստարկ, բացառությամբ մեկից։ Այդ փաստարկը հետևյալն էր, որ տեսականորեն հնարավոր է 2008 թվականին տեղի ունեցած այս իրադարձությունների համար 2009 թվականի օրենքով իրականացնել քրեական հետապնդում։ Տեսականորեն հնարավոր է, այսինքն այնպես չի, որ դա տեսականորեն բացառված է։ Սա էր այն ուրեմն դրույթը, որը որ կարելի ասել մեղադրանքի կողմի համար երևի թե ոչ թե երևի թե այլ բավական ընդունելի էր, բայց հակառակ կողմի մասով բազմաթիվ էին նման դրույթները։ Մասնավորապես այդ տեսականորեն հնարավոր էի կողքին նաև կային շատ խիստ չափանիշներ, թե այդ տեսականորեն հնարավորեն որ դեպքում կարող է վերածվի իրավաչափի։ Եվ չափանիշները շատ հստակ էին, չափանիշները շատ կարևոր էին, և նույնիսկ մեթոդաբանության տեսանկյունից այն մի շատ կարևոր բանի եմ ուզում ուշադրություն դարձնել, եվրոպական դատարանը ասում է, այդ ձեր բարձրացրած հարցին ես ուղիղ պատասխան չունեմ, բայց դրան մոտ հարցին ունեմ պատասխան այս ինչ գործով, որտեղ այս մեթոդաբանությունն եմ ես կիրառել, և կարծում եմ այստեղ նույնպես հնարավոր է այդ մեթոդաբանությունը կիրառել։ Սա շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, թե եվրոպական դատարանը որ տենդենսն է համարում առավել կարևոր այս պահին գործող։ Դա հայտնի ոսնիական գործ է, որտեղ որ խոսքը վերաբերում էր ոչ թե ուրեմն հանցակազմի տարրերին, այլ պատժին։ Եվ եվրոպական դատարանը ասում է, այն մեթոդաբանությունը, որ ես պատժի մասով կիրառել եմ, դու կարող եք օգտագործել նաև ուրեմն հանցակազմի մասով։ Ի դեպ այդ գործով եվրոպական դատարանը 7-րդ հոդվացի խախտում ճանաչել էր։ Ինչ էր տեղի ունեցել։ Սկզբից օրենքը նախատեսում էր մահապատիժ և պայմանական եմ ասում, 5-ից 10 տարվա ազատազրկում, հետո մահապատիժը վերացրել էր, բայց նախատեսել էր 7-ից, ասենք թե 10 տարվա ազատազրկում։ Այսինքն այն մասով, որ մահապատիժը վերացվել էր, մեղմասնող էր, այն մասով, որ 5-ը դարձել էր 7, խստացնող էր։ Եվ պատկերացրեք, որ անձանց դատապարտել են 7 տարվա ազատազրկման։ Եվրոպական դատարանը գտել էր, որ մահապատժի վերացման մասով այստեղ խնդիր չկա, մեղմացման խնդիր չկա, որովհետև չէր էլ կարող կիրառվել այս անձանց նկատմամբ իրենց կատարածի համարժեքությունը, համաչափությունը հաշվի առնելով։ Իսկ ինչ վերաբերում է մեղմացմանը, ապա այստեղ խախտում կարող է արձանագրվել, որովհետև մենք ինչ իմանայինք, եթե դու ունենար 5-ից 10, ուրեմն դու 7 տարի կտայր, թե 6 տարի կտայր այս տրամաբանությամբ։ Եվ եվրոպական դատարանը հատուկ ընդգծում է, մանրամասն է բերում այս նախադեպից, և ասում է, որ այս նախադեպը բավական այսպես ինստրուկտիվ այս բառն է օգտագործում, այսինքն ուղղորդող նշանակություն կարող է ունենալ ձեր կողմից քննվող գործը լուծելիս, որովհետև հիշեցնեմ, մի տարով մեղմասնող կարող էր դիտվել, մեկ այլ տարով հակառակը, խստացնող կարող էր դիտվել և այլն։ Շատ ավելի կարևոր եմ համարում երրորդ հարցը, ոչ թե հետադարձ ուժի հարցը, որը չորրորդն է, երրորդ հարցը, որը կարևորագույն չափանիշ է դնում, ասում է, դուք ինչ են ուզում անեք, պետք է 2008 թվականի դրությամբ նայեք, այն ժամանակ, երբ շատ ընդհանուր է նախատեսված, 2008 թվականին անձը չափանիշ է տալիս, ասում եմ, թեկուզ իրավաբանական օգնություն ստանալով, թեկուզ իրավաբաններին դիմելով, կարող էր կանխատեսելի լիներ իր համար, որ X գործողությունները կարող են համապատասխանել տվյալ դեպքում, ուրեմն, սահմանադրական կարգը տապալելու հանցակազմին։ Դա հնարավոր էր, թե չէ, այս հարցը պետք է քննարկման առարկա դարձվի։ Սա շատ կարևոր չափանիշ է, որ օրինակ եվրոպական դատարանը տալիս է։ Կուզեի շատ կարճ նաև ասել այն հարցի շուրջ, որ շատ լուրջ շահարկվեց, որ եվրոպական դատարանը չի պատասխանել առաջին երկրորդ հարցերին, ինչ ամոթ է։ Գիտեք, եթե սրա մասին խոսում են ոչ պրոֆեսիոնալները, դեռ ոչինչ, բայց պրոֆեսիոնալների այս փաստարկները մեղմ ասած ընդունելի չեն։
Պարզ պատճառով։ Առաջին, այս մեխանիզմը նոր է կիրառվում։ Երկրորդ երկիրն է, որ կիրառվել է։ Իդեպ նույն ֆրանսիական գործով էլ եվրոպական դատարանը վերցրեց եւ վերաձևակերպեց իրեն ուղված հարցը։ Գրեթե նույն բանը այստեղ է տեղի ունեցել։ Ինչ է ասել առաջին եւ երկրորդ հարցերով սահմանադրական դատարանը, ինչ է հարցրել։ Ասել է, ես ունեմ օրենքի որակի խնդիր։ Ինձ խնդրում են բացատրի, որ ես պետք է հասկանամ օրենքի որակի վերաբերյալ ինչ չափանիշներ կիրառեմ։ Դու եվրոպական դատարան ունես բավական ծավալուն իրավաբանություն, որը վերաբերում է օրենքի որակին, որոնք չեն վերաբերում քրեական իրավունքին, այլ վերաբերում են հավաքների ազատությանը, խոսքի ազատությանը, ուրեմն խղճի ազատությանը, ազնական ազատությանը, ազնական կյանքի անձեռնմխելիությանը։ Եվրոպական դատարան ունի շատ ծավալուն իրավաբանություն, որ ասում է, թե ինչպիսի որակ պետք է ունենա օրենքը, որը սահմանափակում է իմ նշած արժեքները, խոսքի ազատություն եւ այլն։ Ասում է Եվրոպական դատարան, ես կարող եմ ես նույն բանը կիրառել քրեական իրավունքում։ Եվրոպական դատարանը ասում է, գիտես ինչ, ես ոնց որ թե չեմ տեսնում, թե ինչ կապ ունի խոսքի ազատությունը եւ այլն։ Եվ այս տեսանկյունից ես այս հարցին կարծում եմ, որ պետք է նաեւ չափանիշ դնում հետագա այլ երկրների բարձր դատարանների համար, որ այս հարցերը այլ կերպ կարող եք ձևակերպել։ Բայց ոչ թե ինքը չի պատասխանում, այլ ասում է, ինչ վերաբերում է օրենքի որակին, տես երրորդ հարցի պատասխանը։ Ես այնտեղ այդ հարցի պատասխանը տալիս եմ։ Կարելի է հետևություն անել Եվրոպական դատարանի իրավաբանությունից, որ շատ ավելի խիստ է օրենքի որակի հետ կապված չափանիշները, որոնք քրեական իրավունքում են, քան այն ինչ որ 8-9 եւ այլն հոդվածներում, որոնք վերաբերում են, նորից ասեմ, խոսքի ազատություն եւ այլն։ Մեծ հաշվով կարելի է ասել, Սահմանադրական դատարանը իր հարցի պատասխանը ստացավ եւ այսպիսի բայի ամոթ չէր եւ այլն, դա ուղղակի հերոյ է իրականությունից, հերոյ է Եվրոպական դատարանի որոշման տեքստից։ Նորից կրկնեմ, սա երկրորդ անգամ կիրառվող գործիք է։ Եվ ինքը Եվրոպական դատարանը այս որոշումներով չափանիշներ է տալիս, այդ չափանիշները չկային։ Նոր է պրակտիկան ձևավորվում։ Եվրոպական դատարանը շատ հին խնդրի առջև է կանգնած՝ տեսական եւ պրակտիկ իրավաբանություն։ Եվրոպական դատարանը այս որոշում ցույց տվեց, որ հնարավորինս պրակտիկ պետք է լինեն այն հարցերը, որ դուք մեզ ներկայացնում եք։ Եվ սա կարևոր նշանակություն ուներ։ Պարոն Մելիքյան, առաջադառնանք իրավապահ համակարգին, վերջին զարգացումները, որոնք ի դեպքի չէին, ցույց տվեցին, որ իրավապահ համակարգը բազմաթիվ քայլերով նահանջ է ապրում, մասնավորապես այն երկար տարիների ընթացքում արձանագրված ձեռբերումները, որ ոստիկանական բաժանմունքներում մենք չէինք տեսնում, կամ եզակի էին դեպքերը, երբ խոշտանգումների, ծեծի, չգիտեմ, այլ ճնշումների ներքո փորձում էին ցուցմունքներ կորզել, այսօր ցավոք սրտի մենք շատ հաճախ ականատես ենք լինում։ Ինչի հետևանք է սա։ Չի ասի, որ շատ հաճախ։ Ես չի ասի, որ շատ հաճախ։ Վերջին դեպքը կարծում եմ եւ հույս ունեմ, որ եզակիի դրսեւորում էր, եւ կարծում եմ պետությունը այդտեղ համարժեք չարձագանքեց։ Տարիների, որոնք բոլոր կողմերի աշխատանքի արդյունք էր, թե նախկին ժամանակահատվածում իշխանության կողմում կանգնածների, թե քաղաքացիական հասարակության լրագրողներ, իրավապաշտպաններ, հատկապես այն մարդիկ, ովքեր որ հիմա առանձնապես չեն զբաղվում իրավապաշտպանությամբ, պետք է ընդունել, որ նրանք էլ են դեր ունեցել այս ժամանակին այս երևույթը կայացնելու մեջ, ուղղակի մոտիվացիան գուցե այլ է եղել, քան ներկայացվում էր։ Ամեն դեպքում շատ մարդիկ են դեր ունեցել։ Եվ սա կարևորագույն ձեռբերում է, այ ամերիկյան այս խայտառակ դեպքերը նրա մասին են վկայում, որ անգամ մեկ նման դեպք կարող է բերել խայտառակ զարգացումների։ Դրա համար մենք շատ նախանձախնդիր ենք այս հարցում։ Մենք պահանջում ենք, որպեսզի պետությունը անմիջապես քրեական գործ հարուցի։ Սա այն դեպքն է, որ պետք է րոպե առաջ քրեական գործ հարուցել եւ սկսել քննությունը։ Դա ինչ է նշանակում։ Ոստիկաններին անմիջապես միմյանցից առանձնացնել, որպեսզի նրանք չկարողանան պայմանավորվել։ Դա միջազգային չափանիշներ են, դա մենք չենք հնարել։ Եվ այլն, ուղերձ հղվի հանրությանը, որ սա բացարձակ անընդունելի է եւ այլն։ Սա չեղավ։ Եվ դրա փոխարեն ինչ որ այլ պատմություններ մտածվեցին, կապեր, որը որ իմ կարծիքով շատ մեղմ արտահայտվում, շատ սխալ էր։ Ինձ թվում է, որ այն բարձրաձայնումը, որ տեղի ունեցավ, եւ հույս ունեմ, որ դա ազդեցություն ունեցել է իշխանությունների վրա, ազդեցություն ունեցել է ոստիկանության համակարգի վրա, եւ ժամանակը ցույց կտա, թե
հետևություններ արվել են թե ոչ։ Պարոն Մելիքյան, Գավառի հայտնի դեպքերից հետո դուք գիտեք, որ մի շարք իրավապաշտպաններ, հասարակական գործիչներ արձանագրեցին, որ իրականում եթե ոստիկանությունը տիրապետեր օպերատիվ իրավիճակին, գուցե այդ ողբերգությունը տեղի չունենար։ Այդ ձեր գնահատականը, ձեր վերլուծությունը։ Սա այլ պատմություն է, սա նշանակում է մի կողմից մենք պետք է պահանջենք, որ ոստիկանությունը որևէ կերպ չխախտի անձի արժանապատվությունը, այն անձի, որ իր վերահսկողության տակ։ Գիտեք, սա նոր չի սկսել։ Հենց միայն այն ասֆալտին պարկասնել նկարելու պատմությունը, այդ խայտառակությունը, որ եկավ անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանից, դա այս պրոցեսի սկիզբն էր։ Որովհետև եթե դու առաջին քայլով անձի արժանապատվությունը նշեմացնում ես նրան ասֆալտին պարկասնելով առանց որևէ օբյեկտիվ անհրաժեշտության, երկրորդ քայլով նկարում ես, երրորդ քայլով դա հրապարակայնացնում ես, դա նշանակում է, որ հաջորդ քայլն էլ դու կանես այլ կերպ արժանապատվությունը նվաստացնելու ուղղված քայլեր կանես, կամ չգիտեմ, բացարձակապես առանց անհրաժեշտության ես ձեռնաշխտաներ փակցնել, անձին արժանապատվությունը նվաստացնող ձևով բաժին մտցնել, այս խայտառակությունները ուղիղ կապված են իշխող քաղաքական ուժի մանկամտության եւ վախերի հետ, այսպես ասեմ։ Սա խայտառակություն է եւ սրա մասին պետք է խոսել։ Այդտեղից սկսեց։ Մենք դրա համար ենք հիմա շատ կարեւոր համարում, որպեսզի այս պրոցեսը կանգնեցվի։ Մարդիկ շանս ունենան հասկանալու իրենց սխալները։ Հիմա վաղը միսօր, եթե ես նույն կերպ իրենց հետ վարվեն, իրենք լավ կզգան։ Ինձ թվում է իրավունքի տեսանկյունից չգիտեմ, բայց բարեվականության տեսանկյունից լրիվ արդար կլինի, որովհետեւ դուք եք այս կարոնը մտցրել։ Սա խայտառակություն է եւ այս սրա հաջորդական շարունակությունը արդեն հանգում է նրան, որ անձին կարող են, ինչպես տեսանք, առերևույթ խոշտանգման էլեմենտներ են եւ այլն։ Ու հետո ասել, որ մի ամբողջ Սա մեկն է, սա մի կողմն է։ Մյուս կողմից այն է, որ ոստիկանությունը ոնց որ թե ինչպես եւ պետական ապարատի ճնշող մեծամասնությունը պրոֆեսիոնալիզմի լուրջ խնդիր ունի, որովհետեւ օպերատիվ իրավիճակին այնքան չի տիրապետում, որ ճիշտ է 500 հոգի չէին, բնականաբար դա սուտ էր, շատ ավելի փոքր թիվ էր, բայց ոնց կարող է ոստիկանությունը չիմանա, որ կողքի բնակավայրից մարդիկ են գալի սամասու դանելու համար, այդ բառնել նորից իմիջի վարչապետ Փաշինյանինն է։ Եվ այո, ոստիկանությունը լուրջ խնդրեմ ունի։ Եվ ինձ թվում է այս խնդրը հեշտ չի լինելու լուծել Հայաստանի ապագա իշխանությունների համար։ Իսկ ով քաղաքական ուժը գալով իշխանության, որթեգրեց հետևյալ ռազմավարությունը, քաղաքականությունը, որ պայքարելու են, անխնապայքարելու են կոռուպցիայի դեմ, քրեական ենթամշակույթի դեմ, ինչին ի դեպ մենք ականատես ենք լինում անգամ ազգային ժողովում քրեական ենթամշակույթ կրող անձանց։ Շատ կներեք, ես դա քրեական ենթամշակույթ չի համարի, դա ես կհամարեի ինչ որ փողոցային մակարդակ, որովհետև քրեական ենթամշակույթը մի փոքր այլ բան է, լավ, կարճ ռեպլիկի կարգով, խնդրեմ, կներեք ընդհատելու համար։ Պարոն Մելիքյան, Նիկոլ Փաշինյանը խոսում է կոռուպցիայի դեմ, բարբերաբար իր լայվերում անընդհատ անդրադառնում է կոռուպցիայի դեմ, մատերը կկտրեն, թաթիկները կկտրեն, հա, բայց մենք տեսնում ենք, որ համենայն դեպս մամուլում լուրեր տարածվեցին, այդ մասին խոսեց Միքայել Մինասյանը մի քանի տեսանյութերի ընթացքում, եւ ի դեպ ինչքանով որ տեսանելի է փաստերը ակնհայտ են, որ այդ կոռուպցիոն սխեմաների մեջ մաքսանենք ծխախոտ արտահանելու, չգիտեմ, ադամանդների հետ կապված, հա, անմիջապես զենքի մասին խոսք գնաց։ Այո, զենքի մասին առնչվում են Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամները, աներձակը, նրա եղբորորդին, եւ որ ամենա, այսպես ասած, վատն է, այդ մասին չի բացառում որ տեղյակի անձամբ Նիկոլ Փաշինյանը, եւ շատ զարմանալի է, որ պարոն Փաշինյանը փոխարենը պատասխանի այո կամ ոչ, ինչ եղել է թե ոչ, նա խուսափում է եւ ինչ որ հեքիաթներ է պատմում, չգիտեմ, շահգամների մասին է խոսում, ինչպես որ ի դեպ Լավրովի հայտարարությունը, այդպես էլ հստակ պատասխան չստացան։ Սա ինչպես հասկանալ այս ամենը։ Ես մինչև իշխանապահությունը մի անգամ եմ առիթ ունեցել շփվել Նիկոլ Փաշինյանի հետ, շատ նորմալ եմ շփվել, եւ չեմ ճանաչում այդ մարդուն, այսինքն չեմ կարող հետեւել։ Իմ մոտ տպավորություն էր անկեղծ, որ գործ ունենք մարդու հետ, որը անկեղծ արժեքներ ունի, որը որ կոռուպցիայի դեմ պայքարի, այսպես խորքային համոզմունք ունի, և ես չեմ կարող ասել, արդյոք դա իրականությանը չէր համապատասխանում, թե համապատասխանում էր, բայց գայթակղություններին չդիմացան, պատահական չէր, որ հենց վարչապետ դարձավ առաջի օրը
անմիջապես տեղափոխվեցին, այսպես կարելի է չէ մի քանի օր սպասել, լայվ այ տեսեք ես որտեղ եմ ապրում։ Սա գայթակղություններ են։ Այն հայտնի հայտնի կտավներ կան միջնադարում, ինչպես այն մարդկանց փորձում հետ պահել, ասում չգիտեմ, Սուրբ Անտոնիոս Արապատական եւ կողքից տարբեր դևեր գալիս եւ փորձում են գայթակղել։ Գայթակղությունը այսպես բավական ծանր բան է։ Եվ կամ դա է, կամ նա է, որ ուրիշ մարդու հետ գործ ունեն։ Երկուսն էլ վատ են։ Մենք գործ ունենք օբյեկտիվ իրականության հետ, որ այս մարդիկ կարծեք թե կոռուպցիոն, այսպես ինչ ենթամշակույթ է, կոռուպցիոն ենթամշակույթը ոնց որ թե սկսել են բավական սոցիալական հերավորություն չպահել կոռուպցիոն ենթամշակույթի հետ։ Իմ կարծիքով սա հաճախ պատահող բան է, երբ որ անփորձ մարդիկ, երբ որ կառավարման հետ ոչ մի առնչություն չունեցող մարդիկ, բայց դրա փոխարեն լավ խոսող, լավ այսպես ասեմ ամբողջ կամ ժողովուրդ, մարդկանց մեծ քանակ, բայց մեծ քանակի հետ աշխատելու ունակություններ ունեցող մարդիկ համարվում են որպես ճիշտ մարդ կառավարելու համար։ Կոպիտ ասած, եթե դու լավ շախմատիստ ես, ամենևին չի նշանակում, որ լավ ըմբշամարտիկ կլինես։ Շախմատիստի կամ լավ շաշկի խաղացողի հատկանիշները մենք տեսել ենք, բայց չէ որ այն գործը, որ վստահված է վարչապետին, դա այդ չէ, այլ պայմանական ասած ըմբշամարտ է։ Հիմա էլ մենք տեսնում ենք այսօր օրինակ 19 հայտարա, ես չգիտեմ, անգամ հրաժարական բառը այստեղ տեղին չէ, որովհետև գիտեք այսպիսի թվեր կարծեք շատ փոքր թվով պետություններում կային բնակչության հաշվարկով։ Խայտառակ ապիկարություն, այնտեղ պետք է խստություն անել, խստության բացակայություն, այնտեղ որտեղ պետք է բացարձակ խստություն անելու կարիք չկա, անհասկանալի, անիմաստ խստություն, սա է, թող մարդիկ կարծում եմ ճակերտավոր լավ դաս ստանալու հնարավորություն ունեն։ Իդեպ, պարոն Մելիքյան, արտակադրության հետ կապված այս պայն իրավական առումով հնարավոր է արտակադրությունը կրկին երկարաձգել, քանի որ մինչ այս էլ խոսում էր, որ արտակադրության երկարաձգումը օրինական չէ, հակասահմանադրական է։ Կա երեք մոտեցում այս հարցի շուրջ։ Մոտեցում առաջին, որ կարծեք թե հիմնականում ես լսել եմ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարից, առաջնորդից, որ ասում էր, որ 30 օր եղավ, այլևս չի կարող երկարաձգվել, այսինքն ապրիլից այլևս չէ կարող երկարաձգվել։ Սա շատ մեծ կողմնակիցներ չունեցող մոտեցում է։ Երկրորդ մոտեցումը, օրենքի ձևակերպումն այնպիսին է, որ մեկ անգամ կարող էր երկարացվել, այսինքն մայիսին, մինչև մայիս կարող էր, այլևս չէ կարող։ Ես այս մոտեցման կողմնակից եմ։ Երկա երրորդ մոտեցումը, որ անընդհատ կարող է երկարացվել, սա կառավարության, հիմնականում կառավարության մոտ կանգնած իրավաբաններն են այս մոտեցման կողմնակից։ Ինչու ես չեմ ընդունում երրորդ մոտեցումը, որովհետև սահմանադրությամբ և օրենսդրությամբ արտակարգ դրությունը շատ հստակ նշված է, որ ժամանակավոր երևույթ է։ Իս ժամանակավոր նշանակում է, որ օրենքում պետք է լինի հստակ մեխանիզմ, թե որն է դրա առավելագույն տևողությունը։ Այս տեսանկյունից մենք կարող ենք վիճել մեկ անգամ, թե երկու անգամ, բայց ոչ ավել։ Եվ երկրորդ փաստարկն այն է, որ օրենքը պետք է, քանի որ սա վերաբերում է անձ իրավունքների լրջագույն սահմանափակմանը, պետք է օրենքը հստակ նախատեսի, թե այսինքն եթե անորոշ է օրենքը, ուրեմն պետք է իշխող մարդու իրավունքների մեկնաբանել, կարճ այսպես։ Մի կարևոր բան, որին սխալ չհասկանան մեր հեռուստադիտողները, սա չի նշանակում, որ սահմանափակումները պետք է հանվեն, ամենևին ոչ։ Այն սահմանափակումները, որ այսօր արտակարգ դրության ռեժիմով են իրականացվում, շատ հեշտությամբ, տեսնում եք չէ, մարդիկ կարող են անգամ սահմանադրական օրենքները 48 ժամում փոխել, շատ հեշտությամբ 3 ամիս ժամանակ ունեն, կարող են տեղափոխվել այնտեղ, որտեղ նրանց տեղն էր։ 92 թվականին եւ 98 թվականին ընդունված հակահամաճարակային օրենքներ կան, շատ սիրուն կարելի էր տեղափոխել այնտեղ հնացած, վաղուց հնացած օրենքներ կան, եւ առանց արտակարգ դրության այս սահմանափակումները շարունակել։ Վարչապետը անգամ սրան անդրադարձավ, ասեց, մենք դա քննարկել ենք, մի հատ սահմանափակում կարևոր չեն կարող այդ օրենքներով անել, մտածում ենք, որը պետք է ասի, եւ մի սահմանափակում ասեց, որը բացարձակ ոչ վերաբերելի էր, այսինքն շատ հեշտությամբ կարող էր այդ օրենքներով արվել։
Խոսքը վերաբերում է բնակավայրի փակելու։ Հեշտությամբ կարող էր արվել, որտեղ բնակավայրի փակելը դա պարզապես ազատ տեղաշարժման իրավունքի համանախապակում է։ Իսկ ազատ տեղաշարժման իրավունքը ամենևի սակդրա համանախապակում ամենևին չի ենթադրում արտակարգ դրության ռեժիմ։ Ինչու է կառավարությունը երկարաձգում արտակարգ դրությունը երկու պատճառով։ Առաջին հանրաքվե, երկրորդ հանրահավաքներ։ Հանրահավաքները արգելված են։ Անկամ այն պայմաններում, երբ մարդիկ օրինակ սոցիալական հերավարություն պահպանեն, ինչպես մենք հիմա դիմակներ կրեն, ձեռնոցներ կրեն, այդ պահանջները շատ իրավաչափ կլինեին։ Բայց ոչ թե ասում են, այս պայմաններով արեք հանրահավաք, այլ ասում են, չեք թողնում հանրահավաքանեք։ Դա նշանակում է, որ սա հատուկ քաղաքականություն է ընդդեմ բողոքի, և այս ընդդեմ բողոքի քաղաքականությունը շատ դաղալ քաղաքականություն է, որտեղ այս ընթացքում մարդիկ հնարավորություն են ստեղծում, վերցնում կոնվենցիաներ են անցկացնում, որոնք վիճահարույց են, ինչ որ սահմանադրական օրենքներ են փոխում, եթե իշխող քաղաքական ուժը զսպվածություն դրսևորի, որ ասել է, տեսեք, ես կոպիտ ասած մարատորիա եմ հայտարարում, ես ոչ սա եմ անում, ոչ նա եմ անում, քաղաքական հետապնդումներ չեմ անում, վիճելի օրենքներ չեմ անցկացնում, ես կենտրոնացել եմ, ամբողջովին կենտրոնացել եմ համավարակի դեմ պայքարի համար։ Մենք չենք այս հարցը բարձրացնի, բայց այդպես չեն անում։ Իսկ եթե դու առիթ օգտագործում ես այս համավարակի և խայտառակ օրենքներ ես անցկացնում, խայտառակ քրեական հետապնդումներ ես սկսում, կոնվենցիաներ շատ վիճելի, դեպ չես բացատրել մարդկանց, այդտեղ շատ բաներ կան, որ կարելի է բացատրելով և այլն, ուրեմն հակասահմանադրական է այն արգելքները, որ դնում ես։ Սա է հարցը։ Պարոն Մելիքյան, եւ վերջում կուզենայի հարադառնալ դիմակների եւ ձեռնոցների պարտադիր կրմանը, մեր հեռուստադիտողներից շատերը մեզ հարցնում են, օրինակ, դա արդյոք մարդու իրավունքների խախտում չի պարտադիր դիմակ կրելը, եւ առհասարակ դրանից զատ, եթե դիմակ ու դիմակ չես կրում, 10,000 դրամ տուգանվելը որքանով է իրավաչափ։ Մենք չմոռանանք, որ համավարակի մեջ են գտնվում, եւ մենք իսկապես պետք է փորձենք պահպանել այն ողջամիտ արգելքները, համանապատումները, պահանջները, որ կան, ես ինքս համարում եմ դիմակ կրելու պահանջը ողջամիտ, բայց այնքան, բայց դա չի կարող բացարձակ լինել։ Օրինակ, անտրամաբանական է, մարդիկ մեքենայով ընտանիքի անդամների հետ գնում են ու գանում են։ Նպատակը ո՞րն է, որպեսզի դու նոր մարդկանց հետ չշփվես, ընտանիքի անդամների հետ գնալուց ինչ ես մարդկանց ու գանում։ Երկրորդ խնդիրը կա, որը մի քիչ դժվար է պատասխանել, դա շնչառական խնդիրներ ունեցող մարդկանց է վերաբերվում, որը նույնպես խնդիր է։ Հիմա ինչպես կարող է այս հարցը լուծվել։ Մարդը շնչառական խնդիր ունի եւ դիմակ դնելը ավելի մեծ վնաս կարող է հասցնել մարդու առողջությանը, քան հակառակը։ Եվ այս ամենը սկսվեց մի պարզ պատճառով, որովհետեւ ժամանակին իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները, վարչապետը եւ առողջապահության նախարարը իրենց սրամտությունն էին փորձարկում կորոնավիրուսի վրա։ Եվ այսօր մենք դեռ այդ ամեն ինչի դառը պատուգները ճաշակում ենք։ Բա մարդիկ լուրջ կվերաբերվեն նրան, որ երկրի ղեկավար, առողջապահության նախարար կատակի են տալի եւ այլն։ Այսօր մենք մեծ մասը, խնդրումների մեծ մասը այդտեղից է գալիս։ Շատ շնորհակալ ենք ձեզ իրավական հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Մենք հիշեցնենք, մեր տաղավարում է Ռուբեն Մելիքյանը։ Ժիրակային շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։